Բարիկեսօր, եթերում ու ամբել լրատվականն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Այսօր Եվրամիության 12 կետից բացած պլանը կատարելու նպատակով տեղի կունենա հերթական հանդիպում։ Գենդերային խորհուրդը մարդու իրավունքների հանձնաժողովի անդամների հետ կքննարկի կանաց իրավունքները։ Կքննարկվեն կոնկրետ քայլեր, որոնք պետք է ձեռնարկվեն 12 կետից բացած ծրագրի իրականացման համար։ Վրացական երազանքի առաջարկած պլանի իրականացմանը մասնակցում են Մոքալաքեեբի, Գիրչի, Սակարտվելոս Թվիս և Եվրոպական սոցիալիստներն է։ Ընդդիմության մի հատվածը կարծում է, որ երկխոսության այլ ընտրանք չունի և ընդդիմությունը պետք է պատասխանատվություն ստանձնի իշխող թիմի հետ միասին։ Սրանց կարծիքով արդյունավետ քայլեր պետք է ձեռնարկվեն ապա բևեռացումը քանդելու համար։ Ազգային շարժումը շինարարի ռազմավարությունը և լելոն Վրաստանի համար աշխատում են այլ ընտրանքային ծրագրի վրա, նրանք պահանջում են արտահերթ նիստի նշանակում և սահմանադրական փոփոխություններ, և այդ նպատակով սկսում են ստորագրահավաք։ Բոյկոտի ռեժիմի ընդդիմադիր կուսակցությունների անդամներն ասում են, որ 38 պատգամավորների ստորագրումից հետո օրենսդրության համաձայն Վրաստանի նախագահ Սալովեն Զուրաբիշվիլին պետք է արտահերթ նիստ նշանակի, ընդդիմության բոյկոտը միայն վկայում է գործընթացի համար։ Վրացական երազանքը արտահերթ նստաշրջան նշանակելու վերաբերյալ ընդդիմության խնդրանքը աբսուրդ է համարում։ Ուկրաինայում ռազմական գործողությունների 140-րդ օրն է, Ուկրաինայում ավիացիոն հարվածները իրականացվել Խերսոնի շրջանում ռուսական զինամթերքի և անձնակազմի պահեստի վրա։ Անջատողական ուժերը հայտարարում են նաև, որ ուկրաինական կողմը ռմբակոծել է հակառակորդի հակաօդային պաշտպանության ուժերի մի մասը Լուգանսկի շրջանում։ Ուկրաինայի զինված ուժերի տվյալներով վերջին 1 օրվա ընթացքում ոչնչացվել է հակառակորդի մինչև 30 միավոր տեխնիկա։ Ուկրաինացի զինվորականները հաջողությամբ հետ է մղել հակառակորդին Դոնեցկի շրջանում։ Բախմուտի ուղությամբ առաջխաղացման փորձ կա։ Զուգահեռաբար շարունակվում է ռուսական կողմի հարձակումը։ Վերջին տվյալներով հուլիսի 9-ին Դոնեցկի մարզի Չասով Յար գյուղում 5 հարկանի բնակելի շենքի ռմբակոծության հետևանքով զոհվածների թիվը հասել է 45-ի։ Այժմ Ուկրաինան ոչ միայն իրականացնում է ՆԱՏՕ-ի չափանիշները, այլև կարող է մասնակցել նոր չափանիշների մշակմանը, ասում է Ուկրաինայի նախագահը։ Նրա խոսքով Ուկրաինան դարձել է ՆԱՏՕ-ի տեխնոլոգիական փոխգործունեության հատուկ բազմակողմ ծրագրի ասոցացված անդամ, և ուկրաինական պետությունը ոչ միայն պաշտպանում է իրեն, այլ զարգացնում և օգնում է իր գործընկերների զարգացումը, նպաստում է նրանց զարգացմանը։ ԱՄՆ-ի նախագահը Մերձավոր Արևելքի շրջակայությունը կսկսի Իսրայել կատարած այցով, պատվիրակության կազմում կլինեն պետքարտուղար Էնտոնի Բլինկենը։ Ըստ ԱՄՆ-ի պետդեպորտամենտի միջազգային այցերի շրջանակներում վարչակազմի խնդիրն է խորհրդակցել Իսրայելի, Պաղիստանի, Պարսից-Ծոցի երկրների և տարածաշրջանային գործընկերների հետ առաջնահերթ հարցերի շուրջ, նաև տարածաշրջանում ԱՄՆ-ի կապերի խորացման տարածաշրջանային անվտանգության վերաբերյալ։ Իսրայելից հետո Ջո Բայդենը կհանդիպի Պաղիստանի ինքնավարության ներկայացուցիչների հետ և կմեկնի Սաուդյան Արաբիա։ Վրաստանում անցած շաբաթվա ընթացքում գրանցվել է վարակի 5154 նոր դեպք, վերջին 7 օրվա ընթացքում դրականության ցուցանիշը կազմում է 8.10։ Հիմնականում շրջանառվում է օմիկրոնի BA.4 և BA.5 ենթատեսակները, վերջիններս բնութագրվում են արագ փոխանցման հատկություններով։ Կորոնավարակի 7-րդ ալիքի գագաթնագետը սպասվում է սեպտեմբերի կեսերին։ Այս պահի համար այսքանն էր, մենք կհանդիպենք ժամը 3-ին, հաճելի օրեմ մաղթում։